Եթերում հայլուրի գլխավոր թողարկումն է բարի երեկո, կարևորի մասին նախամարոտ։ Աշխարհի ֆրանսախոսները Հայաստան են եկել, ապրել միասին կոչով, Երևանը, ֆրանկոֆոն աշխարհի կենտրոն։ ԱԱՑ տնօրենի և ՀԿՑ պետի գաղտնալսման գործը մոտ է բացահայտման, քնչական կոմիտեն չի մանրամասնում, ներսից թե դրսից է արվել գաղտնալսումը։ Այրաղացի Լյովիկ Մականունով աժնախին պատգամավոր Լևոն Սարգսյանը հետախուզվում է։ ԱԱՑ-ն նրան կասկածում է 10 տարի առաջ Մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի տան վրա հարձակման համար։ Բաժանարար գծերը ջնջելու և բարիկադները քանդելու ժամանակն է։ Նիկոլ Փաշինյանը խոսել է բռնապետության մասին։ Ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, ինչու ձմռանը և ինչու գարնանը, քննարկումները շարունակվում են։ Գյուղատնտեսական անհաջող տարի, բանջարեղենի ցանկատարածություններն ու խոշոր եղջերավոր անասունների թիվը նվազել է։ Նոր նախարարը չի բացառում, հնարավոր է սահմանին ավելի էժան գազ գնել։ Մինչ Փաշինյան Պուտին հաջորդ հանդիպումը, գազի սակագնի մասին առաջարկությունների փաթեթը պատրաստ կլինի։ Ինտերպոլի ղեկավարն անհետացել էր, հիմա էլ հրաժարական է տալիս, նրան մեղադրում են կոռուպցիայի համար։ Վաշինգտոնն ու Փահենյանը վերջ են տալիս պատերազմին, Պոմպեոն մանրամասները ներկայացրել Կիմ Չեն Ընի հետ հանդիպումից։ Եվ 4 գոլ 13 րոպեում երիտասարդ Մբապեի հասուն ֆուտբոլը։ Ժամեր առաջ ավարտվել է Նիկոլ Փաշինյանի ու Գագիկ Ծառուկյանի հանդիպումը։ Վարչապետը Facebook-ում գրել է, որ ստորագրել են հուշագիր 2018 թվականի դեկտեմբերին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Տեքստում նշված է, որ Ծառուկյան խմբակցությունը որպես հեղափոխության աջակից ուժ Փաշինյանի հրաժարականի դեպքում չի առաջադրի վարչապետի այլ թեկնածու։ Ինչ առաջորդվանից ես արշավում որ սկսել եմ մենք դուք սկսել եք, մենք աջակից ենք եղել դրան և ասենք տես սպասելով այդ իրականություն դառնա, դուք գիտեք որ բոլոր հարցերով ասում ես իմ ժողովրդի կողքին, շարժման կողքին, ձեր կողքին, մեր մասով մեր աշխատանքները կատարել ենք, կատարում ենք, կատարելու ենք, մենք ընդունել ենք հեղափոխությունը։ Մեր գործակցության պատմությունը ստեղության այն է, ինչ հանրությունը տեղյակ է։ Եվ մեր գործակցության պատմությունը եղել է հրապարակային, և ես համոզված եմ նաև, որ կլինի հրապարակային։ Ներքաղաքական իրավիճակը այնպիսի երկրում, երբ կառավարությունը ունի ժողովրդի ավելի քան 90%-ի աջակցություն, այդպիսի երկրներում, այդպիսի իրավիճակում քաղաքական իրավիճակը չի կարող լարվել ի բնը, որովհետև լարվածության բևեռները չկան։ Ամեն դեպքում, քանի որ մենք այս իրավիճակին, ցանկացած իրավիճակի դիտարկում ենք համագործակցության հնարավորություններ և համաձայնության հնարավորություններ կառուցելու տրամաբանությամբ և ընդհանրապես մեր երկրում կարծում եմ, որ գործակցությունը, երկխոսությունը պետք է դառնա քաղաքական հարաբերությունների հիմնական մշակույթը և մանավանդ, որ մենք ելեմ ասում կարծես թե ունենք որոշակի ընդհանուր եզրեր առնվազն դեկտեմբերին ընտրություններ անցկացնելու մասով, հույս ունեմ, որ մենք այսօր արդյունավետ խոսակցություն կունենանք և այդ խոսակցությունը նոր չի, երեկ ենք մենք այդ խոսակցությունը սկսել։ Դաշնակցության անդամներն էլ հանդիպել են փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ։ Հուշագիր չի ստորագրվել, որոշել են միայն հաջորդ հանդիպման օրը։ Այս մասին հանդիպումից հետո հայլուրին ասել է դաշնակցական պատգամավոր Սպարտակ Սեյրանյանը։ Մենք խոսեցինք ընտրությունների, արտահերտ ընտրությունների գնալու այն, եթե կարելի ասել, ճանապարհային քարտեզի մասին, որի մասին միշտ բարձրաձայնել էինք, այն է կատարել կառավարության ծրագրով հաստատած որոշումը և արտահերտ ընտրությունների գնալ ընտրական անձ գիրքը փոխելով, դրանից բխող բոլոր փոփոխությունները իրականացնելով և ապահովելով բոլոր քաղաքական ուժերի համար հավասար պայմաններ, ստարտային պայմաններ։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Գևոր Կոստանյանը հայտարարել է, որ ամբողջությամբ աջակցում է վարչապետին, քանի որ Փաշինյանը ազնիվ է իր նպատակներում ու ցանկություններում։ Կոստանյանը նաև ասել է, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելը քաղաքական անհրաժեշտություն է։ Գործընկերոջ դիրքորոշմանն է Պանորամայի հետ զրույցում անդրադարձել ՀՀԿ մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովը, ասելով, որ ազգային ժողովի պատգամավորն առնվազն վերջին իրադարձություններից հետո քաջություն չի ունեցել ասելու, որ
որ Փաշինյանի գործունեությունն ուղղակի միջամտություն է օրենսդրի աշխատանքին։ Հիմա ջերում։ Երբ Գևոր Կոստանյանը կանգնում եւ ասում է՝ «Բոլորս պետք է աջակցենք Նիկոլ Փաշինյանին», իրեն հարց եմ տալիս. «Այս երկրին ընդդիմություն պետք չէ»։ Իսկ ով է ասել, որ ճիշտ քննադատությունն աջակցություն չէ։ Հիմա իրենք են աջակցում, որ Փաշինյանի սխալների վրա աչք են փակում, թե ես, որ առանց հետին մտքի, առանց անձնական միտումի քննադատում եմ սխալները։ Որ մեկս է ազնիվ, որ մեկս է ավելի շատ աջակցում Հայաստանի Հանրապետությանը։ Մեջբերման ավարտը։ Որև մեկը չի ասել արտահեր չի լինելու, եւ մենք բանակցել ենք արտահեր ծառայությունից միջամտությունը Արտակարգ իրավիճակների նախարար դառնալուց հետո Ֆելիքս Թոլակյանի մանդատը կանցնի Մարտուն Գրիգորյանին։ Նա առավոտին ասել է, որ պատրաստվում է վերցնել մանդատը եւ դիմում գրել հանրապետական խմբակցությունից դուրս գալու մասին։ Հանրապետական պատգամավորի շարքերը կլրքի նաեւ նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը։ Սիվիլնետին նա ասել է, որ առաջիկա օրերին այդ մասին հայտարարություն կանի։ Վարչապետը Facebook-ում գրառում է արել եւ հորդորել քաղաքացիներին ոչ թե մեղադրել, այլ քաջալերել այն պատգամավորներին, որոնք ասում են ազգային ժողովը լուծարելու եւ դեկտեմբերին արտահերտ ընտրություններ անցկացնելու օկտին։ Դրանք ըստ էության կատարում են ձեր պահանջը, ասել է Փաշինյանը։ Հայաստանում ներդրումների ու տնտեսության սրընթաց աճի բացակայությունը պետք չէ կապել արտահերտ խորհրդարանական ընտրությունների հետ։ Վարչապետի բերած փաստարկները պատգամավորների համար համոզից չեն։ Հանրապետականն էլ դեռ պատրաստ չէ բանակցել վերջնագրային լեզվով։ Պատգամավոր Սպարտակ Սերյանյանը տեղյակ չէ, թե արդյոք մարտի գիշերը չեն քնում եւ երազում են արտահերթ ընտրությունների մասին։ Դեկտեմբերին արտահերթ անցկացնելու կառավարության փաստարկները հատկապես տնտեսության ռեստարտի մասով Սերյանյանի համար հիմնավոր չեն։ Ես հուսալ չեմ շարունակի այս տրամաբանությունը, ասելով, որ կովերի կապնատվությունը, վերկատվությունը, ձյանքանակը, ամռան շոքերը եւ այլն նույնպես կախված են խորհրդարանական ընտրությունների հրատապ կայացումից։ Դեկտեմբերին ընտրություն անելու վերաբերյալ Վարչապետ Փաշինյանի եւ նրա գլխավոր խորհրդականի կարծիքները համադրել են հանրապետականում եւ հակասություն գտել։ Պարոն Փաշինյանը նշել է, որ քաղաքական ճգնաժամ է եւ պետք է լինի արտահերտ խորհրդանական ընտրություն։ Խորհրդականը հայտարարում է, որ այն քաղաքական դաշտ է, ճգնաժամ չկա։ Ես չեմ հասկանում, խորհրդականը խորհուրդ տալու համար։ Եվ պետք է համակցեն այդ արտահերտ Բաղդասարյանը բացում է նաև հոկտեմբերի 2-ի իրադարձությունների չակերտը։ Առավոտյան մոտ 10-ի կոմերը ինձ հանգեկավարով Փաշինյանից։ Խոսել են կանոնակարգ օրենքից, վարչապետն ասել է, ինքը տեղյակ չի եղել օրենքից, իրավիճակ է փոխվել եւ չպետք է քվյարկել։ Արդեն երեկոյան վարչապետ Փաշինյանը ոչ թե զանգեց, այլ եկավ խորհրդարան։ Ինքը ասաց, որ ելնելով իմ արգանքին ձեր նկատմամբ ես ցանկացա հեռախոսով հայտարարել այդ նիզես։ Ես եկել եմ ձեզ հիասակելու, որ ես միազնյա որոշել եմ, որ մենք արտահերտ ընտրությունների պետք է գնանք դեկտեմբերին։ Անակնկալ այս հայտարարությունից հետո Բաղդասարյանը ասել է, պատասխանատվություն չի կրում բանակցելու այդ ժամկետի համար։ Հանրապետականը շարունակելու է երկխոսել մեկ տարում ընտրությունների գնալու ճանապարհային քարտեզի շուրջ։ Լենան Ազարյանը հորդորում է հանրապետական գործընկերներին դեմ գնալ կուսակցական շահին եւ դեմ քվյարկել, նույնիսկ եթե ՀՀԿ-ն որոշի վարչապետի թեկնածու առաջադրել։ Թեկնածու առաջադրելու դեպքում նրանք ճոճում են այն նավակը, որի մեջ իրենք են գտնվում, եւ պետք է շատ ստապ գնահատել։ Մարդիկ դրսում արթուն են, ոչ թե սպառնում, այլ զգուշացնում է պատգամավոր Ազարյանը։ Վստահեցնում է, հոկտեմբերի 2-ի դեպքերից հետո էլ բանակցությունները սպառված չեն։ Ուշագիր ստորագրելու պայմանավորվածություն քաղաքական ուժերը այս պահին չունեն։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Քնչական կոմիտեում քննիչները ծանրաբեռնված են։ Ամեն մեկը 46 գործ է քննում։ Այս մասին քնչականի ծառայողի օրվա միջոցառման ժամանակ հայտնել է կոմիտեի նախագահը։ Հայ Գրիգորյանը նշել է, որ նախորդ տարվա համեմատ ավելացել է քնվող գործերի քանակը։ 2347 գործ արդեն ավարտել են։ Վարչապետ Փաշինյանը պարգևատրել է աչքի ընկածներին ու վստահեցրել, ամենամեծ պարգևը հանրության վստահության արժանանալն է։ Շատ զգացված եմ ինձ տրված Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից պարգևի համար։ ԱԱՑ տնօրենի ու ՀԿՑ պետի գաղտնալսման գործը մոտ է բացահայտվելուն։ Այս մասին հայտարարել է քնչական կոմիտեի ղեկավարը, չհստակեցնելով ներսից թե դրսից է արվել գաղտնալսումը։ Այսօր քնչական կոմիտեյում էր նաև վարչապետը։ Նա վստահեցրել է, չեն միջամտելու իրավապահների գործերին։
Քնչական կոմիտեն մոտ է ԱԱՑ տնօրենի եւ ՀԿՑ պետի գաղտնալսման գործի բացահայտմանը։ Քնչականի պետը համոզված է, միջազգային փորձագետների ու մասնագետների հրավիրելու կարիք չունեն։ Միջազգային մասնագետների ներգրավում գործող վարույթի շրջանակներում չկա, որովհետև չեմ կարծում, որ մեր մասնագետները բավարար գիտելիքներ, ունակություններ, կարողություններ չունեն։ Իհարկե ունեն։ Հայկ Գրիգորյանի խոսքով, քնչական եւ դատավարական գործողությունները շարունակվում են, գործից այլ մանրամասներ չի հրապարակում։ Համապատասխան հարցումները կատարվել են, համապատասխան փորձաքննությունները նշանակվել են, գործի առանձնահատկությունից ելնելով ճիշտ չէ լինի մենք հիմա խոսենք, թե ով է հարցաքննվել եւ ինչ սուսմունք է տվել։ Կոմիտեի ղեկավարը խոսեց նաև Երևան ԹԴ-ում կատարված խուզարկության գործից։ Գործի անհրաժեշտությունից ելնելով կատարվել է խուզարկություն, արգրավում, ընդ որում 11 համակարգիչներից ընդամենը 1-ն է արգրավել եւ 3-4 նյութական կրիչ, որը ներկայացվել է փորձաքննության։ Փորձաքննության ավարտից հետո կվերադարձվի։ Քնչականի ծառայողի օրվա առիթով կոմիտեում էր գործադիրի ղեկավարը։ Վարչապետ Փաշինյանը կրկին վստահեցրեց, քաղաքական միջամտություն չի լինելու իրավապահների գործերին։ Քնչական պրոցեսի ընթացքում քաղաքական միջամտություններ ոչ միայն չեն լինում, այլև բացառվում են քաղաքական միջամտություններ։ Համոզված եմ, որ մենք շատ կտրուկ եւ հաստատուն քայլերով մոտենում ենք այսպես կոչված բարիկադները ապամոնտաժելու ժամանակին։ Վարչապետի կարծիքով արտահերթ խորհրդանական ընտրությունները կօգնեն գործին։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Այլուր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է թեժ պահել արտահերթ խորհրդարանական ընտրությունների թեման, հայտարարելով, որ հնարավոր է հրաժարական չտա, քանի որ մարդիկ դժգոհում են։ Անկախ դրանից վարչապետն ուզում է, որ նոր տարում երկրում օրենսդիր նոր մարմին ձևավորվի։ Փաշինյանի միանձնյա այս որոշումը միաձայն չի ընդունվում։ Վարչապետի հրաժարականից հետո Բարգավաճը, Հանրապետականն ու Հոյիդան, եթե առաջադրեն իրենց թեկնածուին, բախումներ կլինեն, կարծում է քաղաքագետ Արա Պապյանը։ Նրա խոսքով արտահերթ խորհրդարանական ընտրությունները պետք է լինեն միջև տարեվերջ։ Իմ ենթադրությամբ լինելու է բախում, ժողովուրդը մտնելու է ազգային ժողովի շենքը եւ հաշվի առնարկ տեսնի նրանց։ Ազգային համաձայնություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանի կարծիքով ներկայիս խորհրդարանը չի խոչընդոտում իշխանության գործունեությունը, քանի որ վավերացրել է կառավարության ներկայացրած օրինագծերը։ Մինչև արտահերթի անցկացումը պիտի ստեղծվի բարենպաստ ընտրական միջավայր, ընտրությունների հաջորդ տարի լինելու դեպքում էլ ընտրողներն ավելի կողմնորոշված կլինեն։ Թող որևէ թուղթ ստորագրեն, ամսաթիվ նշեն, ասեն գարնանը, աշխարը չի փլվելու, որտեվ եթե դեր եկավ վրան, որտեվ որովհետև կներեք, ձմերը Նիկոլ Փաշինյանի վարկանիշն ընկնել։ Արա Պապյանն ասում է, արտահերթի անցկացման ժամկետների հարցով հանրության կարծիքն իմանալու համար պետք է հարցումներ արվեն, դրանք կարող են կազմակերպվել հենց ընտրատեղամասերում։ Սլավա Բադալյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Հայաստանը թևակոխում է մի շրջան, երբ ավարտվում է գծեր գծելու ժամանակը եւ սկսում դրանք ջնջելու փուլը։ Վարչապետն է հայտարարել արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանին անձնակազմին ներկայացնելիս։ Նկատում է, որ թեպետ Ֆելիքս Ցոլակյանը հեղափոխական ակտիվիստ չի եղել, դրա նշանակումը հանրությունը դրական է գնահատել։ Իսկ սա ըստ վարչապետի վկայում է, որ հանրությունը եւս ընկալում է գծեր գծելու եւ դրանք ջնջելու տրամաբանությունը։ Այն է, կառավարությունը համալրել պրոֆեսիոնալներով։ Այս նշանակումը շատ խորհրդանշական եմ համարում եւ մենք ցանկացել ենք ընդգծել, որ այս քաղաքական պրոցեսի ընթացքում եւ նաեւ առաջիկայում սպասվող արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո մենք պետք է խնդիր դնենք, որ մեր երկրի պետության զարգացման գործում համախմբենք մեր երկրում առկա ողջ պրոֆեսիոնալ ներուժը։ Շիրակի ամենի համայնքում շարունակվում է փակ մնալ համայնքապետարանը։ Արտակ Գևորքյանը իր հրաժարական պահանջողներին կրկին Արտակ Գևորքյանի հրաժարական պահանջողները կրկին հավաքվել էին Մարալիկի կենտրոնական հրապարակում։ Համայնքապետն ու նրա կողմնակիցները պնդում են, ցուցարարները նախորդ ընտրություններում բազմիցս պարտված մարդիկ են, ովքեր փորձում են օգտվել երկրում ստեղծված իրավիճակից եւ հրաժարական պահանջում։ Համայնքապետի կողմնակիցներն ասում են, ավելի վճռական քայլերի կգնան։
10 տարի առաջ Մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա հարձակման պատվերը տվել է հալերաղացի Լյովիկ Մականունով հայտնի նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանը։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել։ Նախկին պատգամավորը լարված հարաբերություններ է ունեցել Արմեն Ավետիսյանի հետ ու հարձակումը պատվիրել է հանցավոր խմբի 10 անդամներին, որոնք այս գործով դատապարտվել են մինչև 15 տարվա ազատազրկման։ Ավազակային հարձակումից հետո Լևոն Սարգսյանը գողոնից ընտրել և վերցրել է ոսկյազարդեր ու թանկարժեք ժամացույցներ։ Իրավապահները խուզարկել են Լևոն Սարգսյանին պատկանող առանձնատունն ու բնակարանը, հայտնաբերել են մեծ քանակի զենք և ռազմամթերք։ Լևոն Սարգսյանը հետախուզվում է։ Սուրիկ Խաչատրյանի առանձնատան կառուցման հանգամանքների մասին հետքի հրապարակման արդիվ քրեական գործ է հարուցվել։ Գլխավոր դատախազությունից հայտնում են, որ ստուգել են, թե իրոք Սուրիկ Խաչատրյանն իր 357 միլիոն դրամ արժեքով առանձնատունը 8 տարի կառուցել է առանց շին թույլտվության։ Պարզվել է, որ խախտումների արդյունքում կառուցապատողին օրենքով տան արժեքի 1% ավելի քան 3.5 միլիոն դրամի չափով վարչական պատասխանատվության ենթարկելու հնարավորությունը բացառվել է։ Համայնքին նույնքան վնաս է պատճառվել, քրեական գործն ուղարկվել է քնչական կոմիտե։ Քաղաքագետ Արաբ Պապյանը պատրաստ է դատարան վկաներ բերել, ովքեր կապացուցեն, որ տարիներ առաջ Ռոբերտ Քոչարյանի որդին ֆիզիկապես խոչընդոտել է Մոսկվայից եկած ներդրողներին աշխատել Հայաստանում։ Ինչպես հիշում եք, երկրորդ նախագահի որդին զրպարտության մեղադրանքով հայց է ներկայացրել դատարան ընդդեմ Պապյանի պահանջելով 2 միլիոն դրամ փոխհատուցում։ Դատարանը երկրորդ նախագահի որդու հայցը վարույթ է ընդունել։ Ես այդ մարտիկ ունեմ, մարտիկ կգան վկայություն տամ, որ ոստալ են ԿԳԲ-ի պատվալը, տալ են ԿԳԲ-ի պատվալը, ես իմացել եմ այդ ժամանակ, որ ինչի՞ չեք ասել, որովհետև վախեցել եմ, որ հաջորդը ես ԿԳԲ-ի պատվալը կգան, Նիկոլի չեք վախենում, դրա համար տենց եք ասում, Նիկոլի չեմ վախենում։ Անդրադառնանք միջազգային անցուդարձին։ Ինտերպոլի Չինաստանում անհետացած տնօրենը հրաժարական է տվել։ Ֆրանսիայից Չինաստան մեկնելուց հետո Մեն Հուեյը ձերբակալվել է կոռուպցիոն գործունեության կասկածանքով։ Հիշեցնեմ, Պաշտոնյան 10 օր անհետացած էր։ Ինտերպոլի ժամանակավոր տնօրենը նշանակվել կազմակերպության գործադիր կոմիտեի անդամ Կիմ Ջունգ Յանգը։ Բրազիլիան հնարավոր է նոր բռնապետ ղեկավար ունենա։ 38-րդ նախագահին բրազիլացիները երկրորդ փուլով կընտրեն։ Առաջին փուլի արդյունքը փողոց է դուրս բերել բրազիլացիներին, մի մասը դեմ է ծայրահեղական Ժայր Բոլսոնարոին, մյուս մասն էլ տոնում է թեկնածուի հաղթանակը։ Բրազիլիայում կատարվածին հետևել է Վարդան Հովսեփյանը։ Նոր Թրամփ այս անգամ ոչ միացյալ նահանգներում Բրազիլիայի նախագահի թեկնածու Ժայր Բոլսոնարոն, որին ծայրահեղական գաղափարների համար համեմատում են միացյալ նահանգների նախագահի հետ, երկրի ղեկը ստանձնելու լուրջ հայտ է ներկայացրել։ Սա Ռիո դե Ժանեյրոն է, մարդիկ տոնում են ոչ թե ֆուտբոլի հավաքականի, այլ թեկնածու Բոլսոնարոյի հաջողությունը։ Սա էլ Բրազիլիայի մյուս խոշոր քաղաքն է, Սան Պաուլոն։ Այս մարդիկ ևս Բոլսոնարոյի կողմնակիցներն են, սակայն ոչ թե տոնում են, այլ բողոքում։ Նրանք համոզված են, իրենց թեկտածուն դեռ առաջին փուլի արդյունքներով է հաղթել, ասում են, կեղծիքներ են եղել։ Խոսել է նաև Բոլսոնարոն։ Մենք հազարավոր բողոքներ ենք ստացել քվեարկության կազմակերպչական մասով։ Մենք մեծ պատասխանատվություն ունենք, պետք է փոխենք նոր սերնդի ճակատագիրը և պահպանենք մեր ազգային ժառանգությունը։ Արևադարձային Թրամփը, ինչպես հաճախ Բոլսոնարոյին կոչում են ամերիկյան մամուլում, իր հայտարարություններում բազմիցս պաշտպանել է Բրազիլիայում նախկին իշխած բռնապետական ռեժիմը, մի անգամ նույնիսկ շեշտելով՝ մի բան էլ դեռ քիչ են սպանել։ Բազմիցս հեգնանքով է արտահայտվել կանանց իրավունքների պաշտպանների և սեռական փոքրամասնությունների մասին, չի ընդունում նաև միգրանտներին և ազգային փոքրամասնություններին, առաջարկում է վերականգնել մահապատիժը։ Նման գաղափարներով նախկին զինվորական 63-ամյա Ժայր Բոլսոնարոն հավաքեց ընտրողների ձայների 46%-ը։ Վերլուծաբանները նշում են, որ չնայած նման արդյունքին, սա ամենևին էլ հաղթանակ չէ, նրան ևս մեկ ճակատամարտ է սպասվում, ոչ մարտի դաշտում, երկրորդ փուլում։ Նրա մրցակից Ֆերնանդո Հադադը սոցիալիստական ճամբարից է։ Առաջին փուլում 29% հավաքած թեկնածուն արդեն հայտարարել է, որ Բրազիլիայի ժողովրդավարությանը ֆաշիստական մարտահրավեր է նետվել։
Մենք ցանկանում ենք միավորել Բրազիլիայի դեմոկրատներին, մենք ցանկանում ենք միավորել այն մարդկանց, որոնք մտածում են հասարակության ամենաաղքատ խավերի մասին։ Հոկտեմբերի 28-ին Բրազիլիայի քաղաքացիները նորից կմոտենան քվյախցիկներին, իրարից այնքան տարբերվող տեխնատուներից մեկին վստահելու երկրի ապագան 4 տարով։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը պատմել է Հյուսիսային Կորեայի առաջնորդի հետ բանակցությունների մասին։ Պոմպեոյի խոսքով համատեղ ուժերով ստեղծվելու է Հյուսիսային Կորեայի ապամիջուկայնացման աշխատանքային խումբ։ Կիմ Չեն Ընի հետ քննարկվել է նաև պատերազմի ավարտի մասին հռչակագիր ընդունելու հարցը, ինչպես նաև Դոնալդ Թրամփի հետ երկրորդ հանդիպման մանրամասները։ Նյու Յորքում լիմուզինի վթարից 20 մարդ է մահացել, զոհվածներից 18-ը մեքենայում էին, երկուսն է հետնյոտ էին։ Ականատեսների խոսքով լիմուզինը դուրս է եկել ճանապարից և մխրճվել բազմության մեջ։ Վթարի պատճառները դեռ հայտնի չեն, ընթանում է հետաքննություն։ Մինչ Ֆրանկոֆոնիայի նախարարական համաժողովի մեկնարկը հավաքվածները նախ մեկ րոպե լռությամբ հարգել են Շարլազնավուրի, ՄԱԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանի և Վիետնամի նախագահի հիշատակը։ Կառույցի անդամ երկրների արտաքին գործերի նախարարների 35-րդ համաժողովը փակդրների հետևում է անցել։ Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը նշել է, որ հայաստանյան ֆրանկոֆոնիան տնտեսական ու բարձր տեխնոլոգիական կապեր հաստատելու նպատակ ունի։ Լիլիթ Մուրադյանն է պատմում։ Այստեղ Երևանից չդադարող Ազնավուրի երկերի տակ ծածանվում են ֆրանկոֆոն 84 պետությունների դրոշները, ներառյալ Հայաստանինը որպես լիիրավ անդամ։ Այսօր ֆրանկոֆոնիայի միջոցառումների երկրորդ օրն է 35-րդ նախարարական համաժողովը։ Նախարարների ժողովը փակ է, լրագրողները միայն միջանցքներում կարող են նրանց հանդիպել։ Էմիրությունների դեսպան Զաքին Ուսեյբեն պատմում է, որ իր երկիրը 2010-ից է ֆրանկոֆոն ընտանիքում։ Հուսով ենք հենց այստեղ մենք կստանանք լիիրավ անդամի կարգավիճակ ու կկարողանանք քվեարկել հաջորդ քարտուղարին ընտրելու համար։ Միջանցքի մյուս մասում Մոլդովայի արտգործնախարարն ու ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղար Միկայել Ժանը համաձայնագիր են ստորագրում՝ Pact Linguistic։ Մենք 5 րոպե առաջ Մոլդովայում ֆրանսերենի առաջխաղացման համաձայնագիր կնքեցինք առաջիկա 4 տարվա համար։ Այսօրվա համաժողովում դեսպաններն ու նախարարները, հատկապես Աֆրիկայի երկրները, բարձրացրին կայուն զարգացման հարցը։ Մենք հարգում ենք Հայաստանի նման փոքր երկրին, որը կարողացել է դառնալ ֆրանկոֆոնիայի մեծ ընտանիքի մասը։ Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի կարծիքով, այն որ ֆրանկոֆոններն այսօր մեր երկրում են հավաքվել, ցույց է տալիս Հայաստանի կարողությունները։ Մենք ունենք նպատակ այս երկու տարվա ընթացքում, թե գագաթնաժողովի ընթացքում, թե երկու տարվա ընթացքում որոշ լրացուցիչ բովանդակություն, այսպես միսուարյուն ավելացնել ֆրանկոֆոնիայի շրջանակում տնտեսական բաղադրիչին, տնտեսական համագործակցության բաղադրիչին, առավել ևս այն մասին, որը վերաբերվում է նորարարություններին։ Արտգործնախարար Մնացականյանը, Միկայել Ժանը, տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարն ու Հայփոստից Խուան Պաբլո Գեչիջյանը մարում են Երևանյան գագաթնաժողովին նվիրված նամականիշը՝ Էջերին, Գարզու ու Մարտիրոս Սարյան։ Լիլիթ Մուրադյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նորանշանակ նախարար Գարեգին Բաղրամյանը չի բացառում, որ հնարավոր է սահմանին գազն ավելի էժան գնել։ Նա վարչապետից հանձնարարություն է ստացել, մինչև Փաշինյան-Պուտին հանդիպումը բնական գազի սակագնի հետ կապված փաթեթ պատրաստել։ Ապրկալ դեմ ու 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 դեմ
Բանջարեղենն ու հատկապես լոլիկն այս տարի չժանացան։ Բացի այդ, հայկական շուկայում դրսի լոլիկ էր վաճառվում։ Պատճառն ըստ գյուղատնտեսության նախարարության եղանակներ։ Փաստարկի հետ համաձայն չէ Ագրարագյուղացիական միավորման նախագահը, վստահեցնում է պատճառն այլ է։ Հայաստանում բանջարեղենի ցանկատարածությունները կրճատվել են։ Հրաչ Մերբերյանը այս տարվա արդյունքները նախորդի հետ է համեմատում։ Բանջարեղեն և կարտոֆիլի ցանկատարածությունները մեկ տարում կրճատվել են, օֆիցիալ թիվն եմ ասում, 6450 հեկտարով, որից 1730-ը լոլիկն է։ Գյուղատնտեսության նախարարությունից ասել են, պատճառը շոգն է։ Հրաչ Մերբերյանը պնդում է, նախորդ տարի էլ է շոգ եղել, շան գլուխը այլ տեղ է թաքնված։ Շատ հետաքրքիր էր, որ գյուղապետերը հստակ ասացին, որ դա ցեցի մորմազգի, ցեցի աշխատանքի արդյունքն է։ 5-6 տարի է պայքարում են, որ ցեցի դեմ պայքար սկսվի։ Ասում են, միայն լոլիկը չի, որ տուժում է, մնացվում են նաև վաղահաս կարտոֆիլը, պղպեղը, ծախողվում է տոմատի արտադրությունը։ Խնդիրը միայն Հայաստանով չի սահմանափակվում։ Պարսկաստանի, Հոլանդիայի մասնագետների հետ են խորհրդակցել, մշակած ծրագիր ունեն։ Իսկ թե ինչու գյուղատնտեսության նախարարությունը այդ հարցերով չի զբաղվում, իրենց կարծիքը ունեն։ Հայաստանում օլիգարխները ստեղծել են մի քանի ջերմոցային համակարգեր, որոնց ձեռնտուի 250 դրամով մեծածախ գինն եմ ասում, 250 դրամով, ուրեմն լոլիկ վաճառը ջերմոցից։ Բույսերի պաշտպանության գումարները եղել են, սակայն սխալ տեղ են օգտագործվել, ասում է Մերբերյանը։ Ցեցի փոխարեն մորեխների դեմ են պայքարել, որոնք Հայաստանում չկան։ Տարին միայն կարտոֆիլի ու լոլիկի համար չէ, որ անհաջող է եղել, 80,000 խոշոր եղջերավոր անասուն ենք կորցրել, պնդում է հասարակական գործիչը։ Մեկ տարում մոտ 80,000 գլուխ խոշոր են կորցրել, ով է պատասխան տալու։ Անցյալ տարի 65 էր, այս տարի դարել է 80, որի կեսը կթուկովերն են։ Բոլոր շրջանների համար զարգացման ծրագրեր ունեն, սպասում են նախարարությունից համագործակցության առաջարկի։ Անահիտ Հովանիսյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Հայաստանում քունջութի ձեթի արտադրամաս կհիմնեն։ Ալբուրջյան գրուպ ընկերությունը $5,000 կներդրի մասիսում գործարան հիմնելու համար։ Առաջին փուլով 40 աշխատատեղ կբացվի, իսկ երկրորդ փուլում գյուղացիները կմասնակցեն քունջութի արտադրմանը։ Քունջութը հիմնականում արտահանվելու է։ Նշանակալի է ինձ համար, որտեղ արտադրանքի մեծ ամասնությունը, եթե ոչ ամբողջական ծավալը, արտահանվելու արաբական աշխարհ, և սա ոչ միայն ներդրում է, այլ արտահանման միտված ներդրում է։ Մեր նպատակը վերադարձ հայրենիք, մեր զավակները, մեր թորնիկները բերենք հայրենիք, քան դեսնեն, թե ինչ ունին հայրենիքի մեջ։ Արմեն Գյուլբուդաղյանցը Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի նոր մարզիչն է, նրան այս պաշտոնում նշանակել է ֆեդերացիայի գործադիր կոմիտեն շուրջ 2 շաբաթ արտերկրում մարզչի անօգուտ հնտրտուքից հետո։ Հոկտեմբերի 13-ից 16-ը Հայաստանի ազգային հավաքականը կանցկացնի UEFA-ի ազգերի լիգայի մրցաշարի հերթական տուրերի հանդիպումները։ Մերոնք Երևանում կխաղան Ջիբլարթարի և Մակեդոնիայի հավաքականների հետ։ Մարզչական շտաբում ընդգրկված կլինի նաև Սուրեն Չալախյանը, Աշոտ Ավետիսյանը և Ռոման Բերեզովսկին։ Այս տարվա հունիսին Թայլանդի Քարանձավում 2 շաբաթ արգելափակված և հրաշքով փրկված պատանի ֆուտբոլիստները Արգենտինայում են։ Նրանք իրենց վարպետությունը ցուցադրել են տեղի Ռիվեր Պլեյթ ակումբի մարզադաշտում։ Բուենոս Այրեսի Մոնումենտալ մարզադաշտում նրանց ծափահարություններով են դիմավորել։ Թայլանդցի պատանիները խաղացել են նաև տեղի պատանեկան թիմի հետ։ Հանդիպումն ավարտվել է ոչ ոքի 3-3 հաշվով։ Աշխարհում կարիճի հարվածով հայտնի դարձած դարպասապա Ռենե Հիգուատոյին պատասխան ունի հայ ֆուտբոլիստը։ Արարատի ու բանանցի նախկին ֆուտբոլիստ Նորիկ Ավդալյանի գոլը Ռուսաստանի ուսանողական լիգայում Հայլուրի օրվա կադրում է։
Հրաբխոնները մարդկային տեսք կստանան, նորարարությունը ֆրանսիացի հետազոտողներին է։ Հերախոսներն առայժմ միայն մատուն են, պատմում է Անահիտ Հովանեսյանը։ Ֆրանսիացի հետազոտողները մարդու սմարթֆոնի շփման նոր տարբերակ են մտածել։ Այս ճանապարհին սմարթֆոնին առաջինը ցուցամատ ավելացավ։ Մոբիլիբը նախնական ծրագիր է, Մոնիենից ներկայացնում է ռոբոմատ։ Այն հեռախոսին միանում է միկրո USB-ով, շարժումների համար պատասխանատու է 5 տեխնոմկան։ Մատը կարող եք օգտագործել ինչպես ուզում եք։ Այն կարող է շոյել տիրոջ ձեռքը, երբ հեռախոսին հաղորդագրություն է գալիս, կարող է ուղակի շարժվել կատվի պոչի պես, լինել խաղային մկնիկ, կարող է ուղակի սողալ սեղանի վրայով հեռախոսը մոտեցնելով ձեզ։ Անահիտ Հովանեսյան, Հայլուր։ Օրվա լրահոսն այսպիսին էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։